Փաշինյանը հակառուսական քաղաքականության պատճառով Ռուսաստան այլևս չի ընդունում մեր Այդ գլուխը պատին է տալիս, որ ռուսի հետ ինքը ասեց հակառակվել է։ Պա ռուսն է պահել մինչև հիմա, ռուսն է պահում։ Հենց 102-րդ բազան հանեց, թուրքը մտնելով է, մի հատ հայ չի մնալու։ Առաջ 15 թիվը թող մի տրնենք տեն մեր հայ ժողովուրդը, որ ինչ են անելու։ Ժողովուրդը ինչ անել, որ ինքը կեղծել է, մտել լոխ բանը, ջարդ շուրանում, տանում, նստացնում, որ ես եմ, ես պիտի մնամ երրորդական։ Երկու անգամ ընտրել են, ինչ ես արել, 8 տարում որ մեկ էլ ընտրեն, ինչ պիտի անի։ Մի ընտրեցի, լավ եք անում։ Դե գնացիք թուրքի լծը տակ ապրեցիք։ Ռուսի հետ նա չպետք էր հականեր։ Նայած Ամերիկան ինչ արի մինչև հիմա քեզ, ասա։ Ասա, թե հայ համար ինչ արի։ Ժողովուրդը տանջում են, վարկ են վերցնում, որ մի բերք հաճեցնեն, մի կոպեկ աշխատեն, տանեն վարկը փակեն, նա հակառակն է, ռուսի հետ ընկավ հակառակ, ռուսն էլ ասում է, ոչ քեզնից, ոչ ջուրն եմ ուզում, ոչ քո բերքն եմ ուզում, ոչ քո խմիչքն եմ ուզում։ Գնամ ու ուզում ես ապրել։ Ճանապարհ էլ չեմ տալիս, որ տանես, որ գնաս արտասահման։ Հայ ժողովուրդ, մտնում ես Երևան, չէ, այն ճանապարհն են լրիվ բերած, դրած, որ մի կոպեկ աշխատեն, տանեն վարկերը փակեն։ Վարկերը փակելու եմ ձեր բոլորին։ Ժողովրդին խաբում, ստեղ խոս։ Ասած է տա, թե տալիս։ Այլևս չի Ասված ոտները կտնկեն, խելոքանան էլի։ Ռուս ձեռք տակ չէր ապրում մինչև հիմա։ Ժողովուրդ ինչ անել, էդի որ եկավ լսվավ Հայաստան, ինչ անել, այդ 3 միլիոնը։ Կարելի է տիրապետի։ 2 միլիոնին չի կարող տիրապետի, 3 միլիոն որ եկան լսվավ, որտեղ է պահել։ Այ հիմա արդեն մեր բերքը եւ գինին եւ ջուրը չի մնում։ Եւ գազի խնդիր ենք լուրջ ունենալու։ Ջուրը մինչև չես ցավցնում չի լինում։ Ինչ է լինելու մեր վերջը։ Համար ասում եմ, երեխան լացում են, նոր են կապ տալի, այ այդ է։ Մինչև սրանք չլացեն, ոչ մենը դուրս մի բան։ Մենք էլ ում ենք պետք, որ ուրուսն էլ անջատվի մեզնից։ Դու գնալ ես Թրամփի հետ ինչ պիտի անես։ Թրամփը եկած չի պահելու քո ժողովրդի հետ, բայց ռուսը հիմա կարող է իրան գազն էլ, նավթն էլ, ամեն ինչը թանկացնի, որ իդ ասե դե դու։ Всё։ Այդքան բան։ Ռուսը անջատվեց, всё, հաշվի թուրքը։ Ինքն է խառնել է թուրքին, ժողովրդին թուրքը սարքելու, չգիտեմ, մեր քրտաների շկլի շինել։ Ռեանիմացիա արվի այդ ազգին առաջի հերթին։ Մի հատ սովը պետք է լավ տփի, այս ազգը զարթնի, определить ըլի, ով է ինքը, ուր է եթում, ինչ է իրան պետք։ Դրանից հետո ավելի վատ է, ոչ մի լավ բան չի ստացվում։ Որովհետև ռուսի հետ միշտ եղել է, միշտ էլ հիմա Հայաստանում ինչքան հայ չկա, ինչքան է Ռուսաստանում։ Հայաստանը Ռուսաստանից է սնվում։ Եթե փակեն, всё։ Արդեն կգնա դեպի Ադրբեջան։ Ադրբեջանցիները կգան ու կիշխեն։